Համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Զավատն եմ Եսայի և Ծաղիկ Փամբուկյանների, հայրս պատմական Հայաստանից, Զեյթուն գավառից, մայրս Տիգրանակերտցի է, աժմվա Դիարբեքիրից, որոնք ջարդի տարիներին, եղեռնի տարիներին ծվարել են Լիբանանում, իրենց ամուսնություն են կնքում իրար հետ, 46 թվականի առաջին ներգաղթով, ժամանում են Երևան, Հայաստան, 1950 թվականի, ես եմ ծնվում, մեծանում եմ Նոր Արիշում, փոքր տարիքից շատ հետարքրել եմ կերպ արվեստով, նկարչությամբ և քանդակագործությամբ, 17 տարեկանում ընդունվել եմ Երևանի Փանոս Թելեմեզյանի գեղարվեստի ակադեմիան, որ լավագույն դպրոցն է կերպ արվեստի, բարձր մինչև հիմա էլ, որպես քանդակագործ և նկարիչ մասնագիտությամբ, միևնույն ժամանակ Նոր Արիշի համար 7 կուլտուրայտանգից ստեղծել ենք 66 թվականին Էրեբունի վոկալ գործիքային անսամբլ և տարիներ շարունակ մինչև Հայաստանից իմ մեկնելը ունեցել ենք համերգներ գյուղերում, քաղաքներում, ինչպես նաև հեռուստացիությամբ, դե այն ժամանակ մեզ հեռուստացիությունը շատ չէին տրամադրում, գիտեք խորհրդային ժամանակներ էին, նույնիսկ մեր կատարած երկերն էլ շատ անընդունելի, շատ ժամանակներ պրոբլեմ ենք ունենում, այդ ծրագրի համար, բայց է մեր երիտասարդներին ճիշտ տարիներն էին, որ ինչ-որ հակառակներ մենք էինք անում. Եվ գիտեք ինչ, մի հատ մրցույթի ես մասնակցեցի ռադիոյի համար, մոտ 50-60 հազար դիմում կար և ընդունվեցին 3 հոգի, որոնցից մեկը ես էի, բայց այդ ժամանակները ինձ ստիպում էին, որ երհեման երկերը ինչ-որ իրանք են ինձ տրամադրում, բայց դե ես ուրիշ աշխարհի մեջ էի այդ ժամանակ, ուրիշ երկեր, ուրիշ մաներ, Արտասամանյան, անդերգրաունդ երաժշտություն, ռաքնռոլի ծաղկման բուն շրջաներ, Էլվիս Պրեսլի, Բիտլս, Ռոլինգ Սթոնս, Դիփ Փըրփլ, այդ ժամանակներին մենք տարված էինք այդ երաժշտությամբ, բայց միևնույն ժամանակ ֆրանսիական շանսոնը շատ լավ իշխում էր։ Այդ ժամանակ իմ անալիզ, անելու ժամանակներ, այդ տարիների, այդ փորձը, այդ ինչ-որ մենք լսում էինք, բայց միևնույն ժամանակ ես առանց ամաչելու, քաշվելու ասում եմ, որ միևնույն ժամանակ գնում էինք աշխատելու, այսպես ասած, ճիշտ ասած, դրա մեջ էինք աշխատում, հարսանիքների երգելով, քեֆերի ուրախությունների երգելով, ես այդ քեֆերին ուրախություններին իհարկե ռաքնռոլ չէր երգում, երգում էինք երգեր, բուսանական, աշխական, ամեն դեպքում ինձ համար դարձավ դպրոց, կասեմ երգի դպրոց, ինչ որ է հարյութը հիմա, ես նախքան Արտասահման մեկնելս 75 թվականի ես Մորիսետ, հայրս Լուսահոգին մահացավ էստեղ 71 թվականին, և մենք Մորիս հետ միասին մեկնեցինք Լիբանան, Լիբանում, որտեղ որ ես ունեի մորաքուրներ, հարազատներ, որոնք ինձ ապահովեցին տնով, տեղով, ես ճիշտ ասած, ես այստեղից գնացի Լիբանան մնալու համար, որտեղ լիբանանյան գաղութը ինձ շատ հայտնի է ու հարազատ, բայց մեր գնալու երկրորդ տարում սկսեց քաղաքացիական պատերազմը, և ես կամա թե ակամա ես էլ ինվոլվ եղամ այդ թողումային, բայց այդ չեզոք գտնվել է, հիմա մեզ օգնեց, որ մենք արգամանանք և առանց զոհերի, բայց պետք էր պաշտպանել այդ հայկական թաղերը, որովհետև դիտավորյալ հարձակումներ էր լինում, կրակումներ էր լինում և հայկական գաղութը վնասում էր, և մենք զինված տղաներ, լիբանանցի զենքը ձեռքին, հայկական թաղամասի ծայրերում պոստեր էր դրված, դրանք պաշտպանում էին հայկական թաղերը,
Եվ ես էլ ես եղել եմ ծառայության մեջ, այստեղ ծառայել եմ Ռուսաստանում 69-ից 71 թվականը, գնացի իրանցացի, որ ես էլ զենք գործածել գիտեմ, ես Հայաստանից եմ եկել, ուզում եմ մասնակցել իրենց օգտակար լինել ձեզ. Եվ ես այդտեղ կարող եմ ասել, մոտ 1 տարի իրենց հետ զենք ձեռքից պաշտպանում էինք մեր քաղաքներ, բայց 1976 թվականի մարտին 1 տարի մնալուց հետո Լիբանը մորս հետ մենք մեկնեցինք Միացյալ Նահանգներ, Լոս Անջելես, Հայաշատ քաղաքը։ Երկրորդ շաբաթից ես սկսել եմ աշխատել, իհարկե այդ ժամանակ ակումբներն էին, ակումբները կային, չկային հայկական ռեստորաններ, բայց կային արաբական և պարսկական և հունական ռեստորաններ, որոնց կարող եմ ասել 60%-ը, 70%-ը հաճախորդությունը հայություն էր։ Դեքիդեք մեր հայությունը ամեն տեսակ երաշխիություն, ասում է, թե հունական, թե արաբական, թե պարսկական, ցավոք սրտի, թե թուրքական, բայց այդ ռեստորանները գտնվեցին անկան խելացի, որ կիրակի օրերը նշանակում էին Armenian Night, հայկական գիշեր, և այդ արաբական ռեստորանում կիրակի օրերը ժողովուրդը հերթ էին կանգնում, սպասում, որ ժամը 8-ից սկսում էր մի բաժին, երկի միջը ժամը 11, ժամը 11-ին այդ ժողովուրդը դուրս էր գալիս, և հաջորդ ժողովուրդն էր մտնում, մինչև ժամը 2, և այդ ակումբներում, այդ օտար ակումբներում կիրակի օրերը երրում էր հայկական երաժշտությունը, այդ դրա մեջ որ եկել, մենք բաժանվում էինք 4 տեղի, 3 հոգի երաժշտների և 4 տեղի, և ամեն մեկս այդ մի կիրակյուրվա մեջ 1000-ից 1500, երբեմն 2000 դոլար դրամ էինք տանում տուն։ Եվ մայրս այն ժամանակ դա ծերքին էր, եթե այդքան դրամ որ տեսավ, սկսեց լացնել, ասեց՝ տղաս, ասես ինչ դրամ է, քողություններ ես, ուրեղ եւ սկսեց լացնել, ասում այ մեր, ասում ես դու գիտես, ես ոչ մի անգամ ցենտ բան չեմ արել փոքր ժամանակ, ասում, բայց որտեղից քեզ ես դրամը, ասում, ես քեզ մի օր կտանեմ, դու կտեսնես քո աչքով։ Եվ մի օր տարեց ռեստորան, և ինքը տեսավ, թե այդ դրամը ինչպես եմ ես այդ դայտում, հանգստացավ այդտեղից, բայց դա ինձ արդոնություն տվեց, որ ես ձայնագրեմ իմ առաջին ձայնապնակը 1976 թվականին ապրիլի ակնկներին էինք և 24-ն էր մոտենում, դրանից 3-4 շաբաթ առաջ լույս տեսավ իմ առաջին ձայնապնակը Արթուր Մեսջյանի «Ուր է իր Աստված» խորագրով։ Մարդիկ կային, որ առաջ անգամ լսեցին, ասին, այստեղին վիժվել է, Աստծո հետ է խոսում, երևի ճիշտ չէին ընկալել երգը, բայց որոշ ժամանակ անցնելուց հետո անդրադարձան, թե ինչ արժեք ունի այդ երգը, և տարածվեց, շատ հիանալի հետ երգը Արթուր Մեսջյանի կատարմամբ, բայց իմ կատարմամբ էլ ուրիշ գույն ստացավ երգը, և երգը ապրեց։ Երեսուն 8 տարի իմ այս ճանապարհը ես անցկացրեցի այդ հյուրընկալ Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում, որտեղ որ այդ ժամանակ կային մոտ 40-ից 45,000 հայություն, շատ քիչ հայաստանցիներ կային, որոշավով պարսկայեր, շիչավով լիբանանահայեր, և կային ռուսահայեր, գալիս էին ինձ լսելու։ Եվ ես երգում էի հայրենասիրական երգեր, Հայաստանի մասին երգեր, Երևանի մասին երգեր, և դա տպավորվեց, մնաց, ժամանակի հետ սկսեց ուրճանալ այդ գաղութը, այդ փոքր գաղութից վերածվեց, ես կարող եմ ասել, հիմա ամբողջ Կալիֆոռնիայում մենք կարող ենք քաշել 800-ից մինչև 1 միլիոն հայություն կարող ենք քաշել, սկսած Լոս Անջելեսից, Սան Դիեգոյից, Ֆրեսնոյից, Սան Ֆրանցիսկո, ամբողջ Կալիֆոռնիայում հայցին եթե գումարես 800,000-ից անցնում է, իսկ ամբողջ Միացյալ Նահանգների մեջ կարող եմ ասել 1.5 միլիոն
մենք մի 600,000 հայություն ունենք, մի հայություն, որ նույնիսկ կարողանում է իր ազդեցությունը ունենալ պետական ընտրությունների վրա, եւ դրանք ամեն փաստերը մեջ եղան, որ մենք ունեցանք Դուքմեջյանի նման նահանգապետ Եղեռնի օրը. Մենք քայլեցինք թերթերով գրեցին ապրիլի 24-ին 120,000 ժողովուրդ քայլեց, բայց եթե այդ քաղաքը ես շատ լավ գիտեմ, այդ փողոցը Վիլշեր բուլվարը կոչվում ամենահարուստ թաղամասի մեջ է Բևեռլիում, որ թերթական դեսպանատան դիմացից ասած մոտ 12 բլակ այսպես փողոցներ, մոտավորապես 200,000 ժողովուրդ քայլեց այդ օրը. Ես էլ վարչությամբ կարող եմ ասեմ առաջատար դիրքեր ու քայլում եմ, եւ ճիշտ դեսպանատան դեմ դրվածային մեծ բեմ, եւ այդտեղ մեկ ու կես ժամ ելույթ եմ ունեցել ազգային, հայրենասիրական, ժողովրդական, լուսանական, աշխարհական երգերով, եւ այդ ամբողջ ժողովուրդ, այդ 180,000-200,000 ժողովուրդը իմ հետ միասին երգում էին. Ես ձախլիկ եմ, ես դպրոցում շատ ծեմ կերը, ձախով գրելու համար ես հավասարապես տիրապետում եմ գրել թե ձախով, թե աջով, ձախլիկ եմ ես, եւ գիտար, եւ որ ունեցա առաջին գիտարը, բռնեցի, սկսեցի ձախով նվագել, եւ այսպես թաղից ձախարուտ, սենց բռնեց, եւ լեգենդի պոչը տեղա գալի, սենց եկավ գնա, շատերը չեն իմանում, շատերը այնպես ասում են Ձախակողմյանը, դուք ինչ ասում, աշխարհի առաջին աչակողմյանը ես եմ, ես զվի, բայց ձախլիկ եմ, ձախ ձեռքով եմ նվակում, նկարում, քանդակում, դրա համար ինձ ձախն ասում։ 1972 թվական Նորարեշ համարյոթ կուլտուրայի տուն, ներս մտավ մի տիկին, ձերքին 12 տարեկան մի աղջնակ, սենց բանձիկներով, այս ժամանակ մենք հայտարել էինք մրցույթ կանացի երգչուհի մրցույթ, եւ 12 տարեկան բերեց, եւ որ երգի մեր Երևանի հետ գործիքային խմբում, եւ գալիս էր փորձերի մոր հետ, տարիների ընթացքին աչքիս առաջ մեծացավ Ռուզանը, իմ կինը, որ հիմա ինձ հետ չէ, եւ ես տեսա իրեն, ինքը դարձավ 17-18 տարեկան, այդ միտքը հասունացել էր, որ ես պետք է մորս հետ պետք է գանք Արտաշահմատ, եւ մի օր ինքը դարձավ 16-17 տարեկան արդեն, ես էլ 22-23, կարծում եմ շատ մեծ շեյ չէ իրանից, որ ասեն երեխու հետ ամուսնանում չէ, շատ չէ, 5 տարի, 6 տարի էր մետ տարի, ասի Ռուզան, կգաս հետս Արտասաման, ասետ, ես ես ինչ գործ ունեմ քո հետ, ասի գնանք Արտասաման, ես Բերութ եմ գնալ, բայց, ասի բայց չեմ ասկանում, Բերութ ինչ համար ես կան քո հետ ման, ասի կամուսնանանք, ես կես իմ հետ կգաս կգնա, նոր հասկացավ, որ առաջարկություն եմ անում իրեն,
Այս ժամանակ տղամարդը 50 տարեկանում է թռի վռի, ուր մնաց 22-23 տարեկանում, ինքն էլ ինձանից թռի վռի, ասեց, հա, կգամ, ու տեղից մենք սկսանք, սկսեցինք հանդիպել, հիանալի ձայն ուներ, երգում էր, ես մատանի տվեցի իրան, ասի ես մատանի քոննա, ասի մենք պետք է ամուսնանանք, եթե իհարկե, ասեց, հա, ուզում եմ, ուզում եմ, եւ 75 թվականին ես մորս հետ եկանք վերույթ, բոլորը ասում էին, արա այսի իրանք լեննականցի են, էլի իրանց ընտանիքը, մորքուրը իր ասեց, ասի Դոն Ժուան է, ասի որ գնաց Բեյրութ, ասի հետ չի գա. Բայց երկու ամիս հետո ես հետ գնացի, ինչ համար, որ թղթերը բանանենք, թղթերը պաշտոնական ասերեցինք, եւ ես ընդդեղից Բեյրութ չկարողացա իրեն տանել, որտեղ չուզեցի բերեմ մտցնեմ պատերազմի մեջ. Եկա Ամերիկա, Ամերիկայից թղթերը ուղարկեց իրան, եւ ինքը 1977 թվականի մարտին եկավ, եւ մենք ամուսնացանք, ապրեցինք իրար հետ, զավակ ունեցանք, եւ տղա զավակ ունենք Եսայի անունով։ Ճակատագիրը, չգիտեմ ոնց ասեմ, սկսեց իր մոտիվանդությունը, չդադարեց ծիծաղելուց, մինչև վերջ ծիծաղում էր իմ վրա, ասի ես զարմանային ոնց է իր մեջ այդքան ուժ գտնում ծիծաղելու, երբ որ բիշները Ամերիկայում ասում են, գիտեք ինչ, այսքան կյանք ունեք դուք, եւ կորցրեցի։ Երբ որ մարդուն բիշները ռենգեն էին անում, որ կարողան տեսնել հիվանդությունը մարդու ներսի, եւ այդ ռենգենը տպագրվում էր պլյոնկաների վրա պլաստիկից, այսին տրվող, որ մարդու թոքերի, ասենք կրծքավանդակի, այս ոսկորային կազմվածքի այդ բաններ, այդ պլյոնկան էին օգտագործում, եւ դրա վրա 78 արագությամբ ձայնագրում էին երկերը, դնում էին խսոց ավելի շատ էր, քան տակի երաժշտությունը։ Եվ այդտեղից ես լսեցի, դրեցի եւ երկեր էին դրա վրա ու երաժշտություն լսեցի, ի դուդուկի երաժշտություն, Կայսակնահար եղա ես այդ երաժշտությունը որ լսեցի, որը կատարում էր Գուրգեն անունով մի հատ հայ տղա, Կիսլավոցկ եւ Կրասնադար քաղաքներում ապրող, ասում էին Կիսլավոցկի Գուգո, դուդուկարը, միայն դուդուկա ինքը նվագ, եւ այնքան տպավորվեց երաժշտությունի մեջ, ասի իսի անպայման պետք է երգ դառնա, եւ ես նսեցի մի գիշերում բարեր մանարեցի, կարամ ես բանաստեղ չեմ, բայց այտենց հուշեցին, տարիներ անցան, մեր երգն ու արձուկները հուշ դարձան, երազները զանգան Մարամուտի վերջին շողի նման, եւ ասում եմ դրա միս օրը լսելուց հետո մենք ձայնագրեցինք այդ երգը։ Շար Ազնավուրի մի երգ ունի, Եղանքով Ժամը Վենթան, որը նշանակում եմ, երեկ դեռ մենք 20 տարեկան էինք, եվ այդ երգը տարածված գեղեցիկ երգ էր, բայց մարդիկ որպես մելոդիա էին լսում, ասի այս երգը պետք է մի հատ հայերեն երգ պատրաստվի, եւ իմ բաս գիտարիստը կար Ավո Արությունյանը, որ երկեր էր գրում, ես փորձել եմ գրել, բայց ես փորձում եմ անել այն, ինչ որ կարող եմ անել, մի քիչ լավանում, քիչս իմ չհասկացած բաների մեջ չեմ խոտում, ասի Ավո ջան, մի հատ բառեր պիտի գրես, ասես ինչ մասին, ասի օրնակ մտածի, սենց մենք չենք լինի էլ 20 տարեկան, ասես հա ինչ, ասի դրա մասին պոչը բռնի ու գնա, ու շար, եւ ինքը շարադրեց երաժշտությունը, հունական փոփ բարիոս անունով մի հատ երգչի երգն է, մելոդիան այնքան գեղեցիկ էր, ես որոշեցի այդ մելոդիայի վրա այս բառերը ու ձայնագրեցինք, նույն հաջողությունը, նույն
Եվ դա դարձավ արդեն երիտասարդության բանի։ Ասենք ջահելները, որոնք 16 տարեկան էին, նա երբ պետք է դառնանք մենք 20 տարեկան, որ կարողանանք աշխեքի դուրս գալ, փարդիներ անել, իսկ երբ որ 20-ը անց արդեն կարևոր չի ինչ կան անց, 30, 40, 50, ու շմեք 20, երբ որ մենք 20 տարեկան էինք, երկը հարվածում է, պայթում է երկու կողմից, թե ետ, թե առաջ։1989 թվականին աղետարի երկրաշարժից մեկ տարի հետո առիթը հանդիսացավ ինձ, որ արտասահմանի հետ մշակութային կապի կոմիտեի միջոցով ես հրավերի ստացա Երևանից և ինչպես որ լսած կլինեք 6 օր հրազդան ստադիոն, ամենօրյա 100,000 ժողովուրդ և 1.5 ամիս համալիրում է երկել ամեն օր շաբաթ և կիրակի օրերը օրական 2 համերգ ժամը 6-ին և 9-ին և ամբողջ ինչ որ դրամ հավաքվեց, բոլորը գոնե ես, ասեմ է, դրամական ոչ մի ակնկալություն չունեինք, ոչ ես, ոչ նվագախումբը, որ իմ հետ էր ժամանել, և ես մի հատ մեքենա ունեի Մերսեդես, այդ մեքենան վաճառեցի, որ կարողանամ ձայնային ապարատուրան գնեմ, որովհետև ասենց այդտեղ գոյություն չուներ ձայնային ապարատուրա, որ կարող է հնչեցնել հրազդան ստադիոնում, և ես այդ գործիքները հետս բերեցի այդտեղ, այդ գործիքներով մենք կարողացանք երգել թե այստեղ, թե Ավալիլում, թե Գյումրիում, իսկ վերջում ֆիլհարմոնիային նվիրեցի այդ գործիքները, հավատում եմ վաղբաորվան, հավատում եմ ժողովրդի անվանությանը, և հավատում եմ, որ այս դժվարություններն էլ, ինչպես որ Յովաննեն ասեց, ցախորդ օրերը ձմռանման մի քանոք երթան, սրանք էլ պետք է գան ու անցնեն, և կարևոր չի, մենք կտեսնենք, մենք հայրս ասում էր ողորմածը, աղջիկս ասում էր, անգախ տեսնեմ Հայաստանը, վերջը մեռնեմ, հայկական ոստիկան տեսնեմ, կուրցկին հայերեն, հայերեն տառերով գրված նոր մեռնեմ, բայց ես տեսա դրանք, հարես ստացա, բայց ես ստացա 1000 բարկ Աստծո, ու կարծում եմ այդ դրանք էլ պետք է անցնեն, և գիտեք ուրիշ ինչ եմ կարծում, որ մի օր այդ Սփյուռքի ամբողջ հայությունը, որ կազմում է 8-9 միլիոն, Սփյուռքի ամբողջ հայ, մի օր ձերքերդի տված պետք է գանք ես երկիրը, մեր երկիրը, այս ուրախությունները, այս տխրությունները, լավն ու վատը պետք ապրենք իրար հետ, և այս քեֆերն ու կենացները պետք խմենք Ղարաբաղի լանջերին։